Առողջ մարմնում առողջ հոգի կարգախոսով հայ հայրերը հրավիրվում են մասնակցելու 5 մարզաձևից բաղկացած յուրահատուկ մրցության, որը անց է կացվելու ամիսը 1 անգամ շաբաթ կամ կիրակի օրերին։ Միջոցառման միտքը եկավ այն ժամանակ, երբ ես որոշեցի, որ պետք է ավելի առողջ ապրեմ, ասենք աշխատանքը, ընտանիքը արդեն սպորտից լրիվ հեռացրել էին։ Ուստի գաղափարը սկսեցին իմ միշակ ընկերներ, նախկին սպորտսմեններ, ում հետ միասին մենք փաստորեն նախագիծը ձևավորեցինք ու գրանդ սպորտի աջակցությամբ։ Առաջին միջոցառմանը մասնակցելու հնարավորությունն ընձեռնվեց նաև ապագա հայրերին։ Միջոցառման կազմակերպիչներից Հայկ Վարդանյանը նշում է, որ ծրագրում են ավելացնել մարզաձևերը, որպեսզի մասնակիցներն ունենան ընտրության հնարավորություն։ Վազք, ցքողական վարժություն շվեդական պատի վրա, շախմատ, 16 կիլոգրամ կշռող կշտրակարի բարձրացում եւ բասկամարտ մարզաձևերում մրցում էին 14 մասնակիցներ, որոնց թվում ամենատարեցը 53 ամյա Հովանես Հովանիսյանն էր, ով կշռում էր 125 կիլոգրամ։ 30-ից բարձր, այս բայց 30-ից բարձր արքային խումբը ընտրում են մոդենալ նարնջագույն բծին եւ սա առաջին մարզաձևն է վազքը։ Պարզապես պետք է հասնել դիմացի բանին եւ վերադառնալ հետ եւ մենք ֆիքսենք ձեր ժամերը, ռոպեները, վայրկյանները։ Հայկ Վարդանյանը նշեց, որ ծրագրում են նախաձեռնել նաև միջոցառում մայրերի եւ ապագա մայրերի համար։ Մասնակցության մուտքն ազատ է, կարևորը միայն ունենալ սպորտով զբաղվելու ցանկություն։ Իսկ ապագայում իհարկե փորձելու ենք ավելի այսպես հովանավորների ուղղությամբ աշխատել, այո։ Հիմա կլինեն ուղղակի սիմվոլիկ մրցանակներ հենց կազմակերպիչների կողմից։ Հայրերին եւ ապագա հայրերին մրցման ընթացքում ոգևորելու են եկել ընտանիքի անդամները, ընկերներն ու հարազատները։ Հաշվում ենք 10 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
Վազում երբեմն, բայց ավելի շատ լողում զբաղ։ Դե լողնա դա։ Ես ամեն բոլոր մեքանիզմը աշխատում, իսկ հնարավես որքան էս կարևորում ես միջոցառումը, առողջապահական։ Գործում եմ մեր ընկերոջ Հայկի այս նախաձեռնած միջոցառումը մեծ խթան կանցնա սպորտի զարգացմանը եւ երիտասարդների շրջանում եւ նրանց ովքեր արդեն հայրեր են, որտեղ հայրերի մեծ մասը սպորտով չի զբաղվում։ Իսկ կարող է ցան համցանալ եւ ստիմուլ տալ նրանց զբաղվել իրենցով եւ մասնակցել այս միջոցառումին։ Մասնակիցները նշում են, որ այս միջոցառումը կնպաստի, որ մարդկանց մոտ մեծանա կամ գոնե չնվազի սպորտով զբաղվելու ցանկությունը։ Ընդհանրացնել հայերի վրա երևի ճիշտ չի, ավելի շուտ Հայաստանում այդ կուլտուրան չկա, քիչ դրսի հայերը լավ էլ ֆինանսի հետևում են։ Չկա Հայաստանում այդ կուլտուրան, կմտնի, ասենք, այսօր էս այդ օրինակը վերեցի։ Առաջ որ շաբաթ գիրակի գնում ենք խաշի առավոտները, այսօր եկել ենք ստեղ ու կենացը, որ ասում առողջության կենացը խմենք, այսօր փաստացի առողջությամբ ենք զբաղվել։ Ինը փաստը առողջության։